Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Կիրակի օրը Հովանավանքում Փաշինյանի անմիջական կազմակերպմամբ կատարվելու են արարքներ, որոնք հանցագործություն են։ Այս արարքների կատարմանը նա նաև ներգրավել է արդեն նախկին հոգևորական կարգալույց հռչակված Ստեփան Ասատրյանին։ Ինչու եմ ես սա ասում։ Հայաստանի քրեական օրենսգիրքը 290-րդ հոդվածը քրեական պատիժ է նախատեսել կրոնական ծեսի կատարումը խոչընդոտելու համար, ինչպես նաև ավելի ծանր պատիժ, եթե դա կատարվել է ծառայողական լիազորությունն օգտագործելով կամ այդ լիազորության պայմանավորված ազդեցությունը օգտագործելով։ Նախկին քահանա Ստեփան Ասատրյանի պարագայում ակնհայտ է, որ նա վայելում է անձամբ Փաշինյանի հովանավորությունը։ Նաև ակնհայտ է, որ նա ինքը գիտակցում է, որ Փաշինյանն անձամբ կանգնած է իր մեջքին։ Խոսում է 10,000 մարդ բերելու մասին, խոսում է ուժի դիրքերից, սպառնում է։ Սա նույնն է, որ ասենք Հայաստանի որևէ քաղաքացի, որ կապ չունի հոգևորականության հետ կամ հոգևորական չէ, գնա փակվի Հայաստանի վանական համալիրներից կամ եկեղեցիներից որևէ մեկում եւ ասի, դե մենք 10,000 հոգով ենք, դուրս չեն գալի այլևս, հələ եկեք տեսնենք ոնց եք մեզ այստեղից հանում։ Ակնհայտ է, որ Ստեփան Ասատրյանի հետ տարվել է նախապատրաստական աշխատանք եւ տարվում է այդ աշխատանքը, որ նրան սովորեցրել են, բայց նրան լավ չեն սովորեցրել։ Եվ սիրելի հայրենակիցներ, նաև ես ուզում եմ ասել, որ իմ այս խոսքը նպատակ չունի կոնկրետ պաշտպանել ամենայն հայոց կաթողիկոսին կամ նրա անձը, կոնկրետ հոգևորականների։ Դուք կարող եք նրանց սիրել կամ չսիրել, դա ձեր գործն է եւ ձեր իրավունքն է, բայց մենք հիմա կանգնած ենք մեր նվիրական արժեքների պաշտպանության խնդրի առաջ։ Եվ ես հիմա ուզում եմ անդրադառնալ 3 կեղծիքի, որոնք տարածում են անձամբ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները։ Առաջին կեղծիքը վերաբերում է նրան, թե իբր աշխատանքային օրենսգրքով են կարգավորվում հոգևորականին ձեռնադրելու եւ կարգալույց անելու հարցերը։ Դա բացարձակ աբսուրդային գաղափար է, որովհետեւ աշխատանքային իրավունքը ընդհանրապես կիրառելի չէ այս հարցերի նկատմամբ։ Հոգևորականին ձեռնադրելը եւ կարգալույց անելը կարգավորվում է եկեղեցական հոգևոր կանոններով։ Այս մասին մենք հստակ նաև իմանում ենք, երբ ուսումնասիրում ենք Մայրաթորի հայտարարությունները։ Այդ թվում Մայրաթորի հայտարարությունը Ստեփան Ասատրյանին կարգալույց անելու վերաբերյալ, որտեղ Մայրաթորը, ամենայն հայոց կաթողիկոսը ղեկավարվել է եկեղեցական հոգևոր կանոններով։ Նաև ուզում եմ հատուկ նշել, որ գոյություն ունի միջազգային պրակտիկա, մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպային որոշումներ, որոնք հստակ ամրագրում են, որ եթե կրոնական կազմակերպությունը ընդունում է այնպիսի որոշումներ, որոնք հիմնված են հոգևոր կամ կրոնական կամ եկեղեցական կանոնների վրա, ապա այն օրենքները, կարգերը, հրամանները, որոնք ընդունել է խորհրդարանը կամ ազգային ժողովը, նախարարներ, կառավարություն, կիրառելի չեն սրանց նկատմամբ։ Եվ Ստեփան Ասատրյանը, որ իր խոսքում համեմատություններ է անում հայցվորի ու պատասխանողի հետ, ակնհայտ է, որ սրանք վերաբերելի չեն մեր գործին, որովհետև չի կարող ոչ քաղաքացիական դատավարության օրենսգիրքը, ոչ քրեական դատավարության օրենսգիրքը, որ նմանատիպ որևէ այլ ակտ կիրառելի լիներ այս հարցերի նկատմամբ։ Հաջորդ կեղծիքը վերաբերում է նրան, թե եկեղեցականները չեն։ Սա ամենատարածված եւ ամենասիրելի կեղծիքներից է, որ ԿՊ-ն անընդհատ օգտագործում է։ Շատ ներողություն, եթե եկեղեցականները չեն, բա ովքեր են այդ դեպքում, ինչ է կազմում եկեղեցին, պատերն են, քարերն են, ծառերը, խոտերը, սա նույնն է, որ ասենք զինված ուժերը, զինվորականները չեն։ Այդ դեպքում ինչ է կազմում զինված ուժերը, զորամասերի պատերը, քարերը, զինվորական տեխնիկան, չի լինում, չէ՞ այսպես։ Դրա համար զինված ուժերը նախևառաջ զինվորականներն են, ինչպես եւ եկեղեցին նախևառաջ եկեղեցականներն են։ Մյուս կեղծիքը վերաբերում է անձամբ Փաշինյանի ձևակերպած կամ խորամանկ ձևակերպմանը, թե իբր ես հայ առաքելական եկեղեցու հավատավոր հետևորդ եմ եւ դա օգտագործելով միջամտում է եկեղեցու ներքին գործերին։ Այստեղ նախ եւ առաջ պետք է հստակ արձանագրենք, որ եկեղեցին
Հայաստանի բոլոր օրենքներով եւ սահմանադրությամբ անջատ է պետությունից։ Պետությունը ճանաչում է հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու ինքնակառավարման իրավունքը։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին գտնվում է պետության պաշտպանության ներքո։ Եվ ցանկացած քայլ, որը միջամտություն է եկեղեցու ներքին գործերին, դա խախտում է Հայաստանի օրենքները։ Հետևաբար, վարչապետը, որ փորձում է թաքնվել եկեղեցու հավատավոր հետևորդ լինելու այդ կեղծ շղարշի ներքո, չի կարող խախտել իր լիազորությունները, անկախ նրանից, թե ինչ է զգում, ինչ է պատկերացնում, ինչ պատկերացումներ ունի ներքին ինքն իր մասին։ Հիմա եկեք տեսնենք, թե թվարկենք, թե ինչպես է իրականացում արշավը եկեղեցու նկատմամբ։ Սկզբում Փաշինյանը սկսեց նրանից, որ սկսեց օգտագործել հայոյախառն արտահայտություններ, սփռել ատելություն ամենայն հայոց կաթողիկոսի եւ հոգեվորականների նկատմամբ։ Դրանից հետո տեսան, որ սա չի աշխատում, սկսեցին ներգրավել իրավապահ մարմիններին, որպեսզի կոմպրոմատներ հավաքեն ամենայն հայոց կաթողիկոսի եւ հոգեվորականների անձնական կյանքի վերաբերյալ։ Ընդ որում այս մասին նաեւ անթակույց հայտարարում էին, օրինակ Երևանի պետական համալսարանում ուսանողների հետ հանդիպումը սրա վառ օրինակն է, որտեղ Փաշինյանը հայտարարել է, որ հատուկ ծառայություններին հանձնարարել է հենց այսպիսի կոմպրոմատներ հավաքել։ Դրանից հետո շարունակում էր Facebook-ում գրառումները կամ այլ հարթակներում, որով շանտաժի է ենթարկում հոգեվորականներին ու ներկայացնում կոնկրետ տարաբնույթ պահանջներ։ Տեսան, որ սա էլ չի աշխատում, ինչ սկսեցին անել։ Սկսեցին փնտրել կարգալույց հոգեվորականների։ Դրանից հետո սա էլ չաշխատեց։ Սկսեցին փնտրել, որ ամենավտանգավորն է հայոց եկեղեցու միասնականության տեսանկյունից գործող հոգեվորականներ, եւ այդ գործող հոգեվորականների միջոցով սկսեցին պառակտել ու հիմա էլ շարունակում են պառակտելու ու քանդելու գործընթաց հայոց եկեղեցու։ Ակնհայտ է, որ այս ամենը, այս ողջ քաղաքականությունը սև ու սպիտակը եկեղեցու ներս տեղափոխելու ռազմավարություն է։ Եվ սրանով ինչ նպատակներ է նաև հետապնդում անձամբ Փաշինյանը։ Նախ եւ առաջ կատարել ադրբեջանական պահանջները, ադրբեջանական իշխանությունը հռչակել է հայոց եկեղեցին որպես թշնամական կառույց եւ 5-րդ շարասյուն, այս մասին անընդհատ խոսում է նաեւ Փաշազադեն, որը նրանց հոգեվոր առաջնորդն է։ Փաշինյանը նպատակ ունի սրանով եկեղեցին, այս արշավով եկեղեցին դարձնել ՔՊ-ի քարոզիչ եւ ՔՊ-ի կցորդ։ Ու առհասարակ ակնհայտ է, երբ ուսումնասիրում ենք հատկապես Փաշազադեի հայտարարությունները, որ Փաշազադեն ու Փաշինյանը գործում են այստեղ իրար լրացնելով։ Ուզում եմ նաև հստակ, որպեսզի մենք արձանագրենք, սիրելի հայրենակիցներ, որ այս գործընթացն այլևս հակաքրիստոնեական է եւ քրիստոնեության պաշտպանության դիրքերի մասին է, հարցը այստեղ պետք է դրվի։ Վաղուց այն դուրս է եկել միայն հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին պաշտպանելու առաքելությունից։ Մի մարդ, որ տապալել է ամբողջ երկրի կառավարումը, ձախողել է բոլոր ոլորտներում, ազգային ժողովի ամբիոնից 3 անում է խայտարակ հայտարարություններ, ամենասարսափելի ծանր հայոյանքներով, բառապաշարով, ատելություն սփռելով են զբաղված։ Իր համար հորինել է 4-րդ հանրապետություն եւ այդտեղ ուզում է նոր եկեղեցական բարքեր, նոր եկեղեցիներ ստեղծել։ Այդ 4-րդ հանրապետությունը հատուկ ուզում եմ արձանագրել։ Ինձ համար նույնքան կեղծ ու շինծու է, որքան արևմտյան Ադրբեջան եզրույթը։ Նիկոլ Փաշինյանը այդպես էլ դուրս չեկավ դեղին մամուլի լրատվամիջոցի ղեկավարի իր կերպարից։ Ինչ են անում։ Բերում են գործող հոգեվորականների, այս վերջերս հատկապես դա շատ տարածված է։ Բամբասանքի մակարդակի խոսակցություններ են վերհանում, ինչ որ ներքին խոսակցություններ տարբեր մակարդակներում, իբր որ տեղի են ունեցել ամենայն հայոց կաթողիկոսի, տարբեր հոգեվորականների հետ, որ ընդհանրապես ստուգել չես կարող արդյոք նման բան տեղի ունեցել, թե չէ։ Հետո էմոցիաներ առաջացնող ինչ որ սուր բառեր է կպցնում դրանց վրա եւ գալիս է արդեն մարդկանց ուշադրությունը գրավելու համար, մարդկանց վրա ազդելու համար ունենում է ատելություն, ամենածանր ատելությունը պարունակող ելույթները ազգային ժողովի ամբիոնից։ Ես ուզում եմ հստակ մենք արձանագրենք, սիրելի հայրենակիցներ, մենք պետք է նկատի ունենանք, որ մեր եկեղեցին մեր ազգային ինքնության հենասյուներից մեկն է, մշտապես եղել է մեր կողքին, հայոց ցեղասպանության տարիներին, այլ դժվար ժամանակահատվածներում
Ես ինքս անձամբ տեսել եմ ինչպես են հայ հոգևորականները քարորյա պատերազմի ժամանակ, 44-օրյա պատերազմի ժամանակ զենքը ձեռքներին կռվում առաջնագծում։ Մենք ունենք հոգևորականներ, որոնք անհետ կորած են, որոնք արիաբար զոհվել են, որոնք վիրավորվել են պատերազմում եւ մինչեւ հիմա շարունակում են իրենց ծառայությունը։ Ես ուզում եմ նաեւ դիմել մեր հայրենակիցներին, սիրելի հայրենակիցներ, չպետք է տրվել սադրանքների, պետք է լինենք մեր ազգային արժեքների պաշտպանության դիրքերում, չպետք է տրվենք կեղծիքների, չպետք է հավատանք մի մարդու, ով ասում է ես Ստեփան Ասատրյանի կարգալույց լինելը չեմ ընդունում, այն պարագայում, երբ ստացվում է ինքը ընդունում է, նրա ձեռնադրված լինելը նույն ամենայն հայոց կաթողիկոսի կողմից։ Այստեղ ակնհայտ է այս հակասությունները, ակնհայտ են, որ խոսքը միայն քաղաքական իշխանություն պահպանելու եւ ադրբեջանական պահանջները կատարելու մասին է։ Ես դիմում եմ նաեւ իրավապահ մարմինների ներկայացուցիչներին, սիրելի գործընկերներ, սիրելի ընկերներ, ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանն անձամբ օգտագործում է ձեզ իր քաղաքական նեղ շահերի համար, հեղինակազրկում է ձեզ ժողովրդի աչքի առաջ։ Դուք բոլորդ պատվարժան սպաներ, անցել եք ձեր ծառայությունը, ստացել եք բարձր կրթություն, ու հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է, որ մի մարդ, ով միայն մտածում է իր քաղաքական պաշտոնի մասին, օգտագործում է ձեզ, վարկաբեկում է ձեզ։ Ես խնդրում եմ նաև դուք հիշեք, որ դուք մեր հասարակության մասն եք։ Մեր հոգևորականները նաև արել են ձեր երեխաների մկրտություններ, տարբեր ծիսակատարություններ, եւ մենք բոլորով պետք է լուծենք մեր խնդիրները։ Մենք իրար թշնամիներ չենք, մենք իրարով պետք է լինենք, որպեսզի կարողանանք ուժեղացած դուրս գալ այս վիճակից եւ լուծենք մեր բոլոր խնդիրները։ Շնորհակալություն այսքանը եւ Աստված պահապան հայոց պետականությանը, մեր ժողովրդին եւ հայոց եկեղեցուն։